Հիմա այս մյուս կողմը բահի։ Ձյան ջան, ավտոները նկարի, ոյ։ Մինչև վերջ նկարի։ Դու չէիք մասնակցում։ Մասնակցում եք և ստացաք հարցերի պատասխաններ։ Օրինակ ինչ, հարցրես, դուք ինչի խնդիր ունեք։ Բա երկրի ղեկավարն ինչի համար լաչարը պես գոռալու, հալեսի միա դիրախպեր։ Բա երեք տարիք ինչ էր անում են, ինչ որ ասում ա։ Ես, ես իրավունք։ Ես ինչով թի խանգարեմ, են էլ երկրի ղեկավարը, հելը նայք ինձ զորքով աշխարջում, ես ինչով կարամ խանգարեմ, իսկի հարց չեմ կարում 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 կար